Ձեր կողմից տրամադրված ցանկացած սենյակում իհարկե խոցը ի՞նչ է սա թող խոցը չլինի թող առանձին սենյակ լինի գաղ հանդիպումներ ուշադրություն շատ լավ հայտարարության տեքստ կա բանը շատ պարզ տեքստ է ու այգի ցանկույթ բանը պահպանը իշխանությունների կոչի ուղղված վերանայելու ինչպես ես կան ասիք է ծմաների գործերը ցանկացողները թող միանան և մի ուրիշ խնդրանքեր ովքեր որ միանան ես կամ չկամ գուցե ինչ-ինչ պատճառներով միանան ուղղակի խնդրում եմ մենք նախաձեռնություն ենք ուզում ստեղծել արդեն հիմնական այս հարցով զբաղվող ինչպես ասացինք արդեն մենք տեղի ենք դատարան զարուհին երկու զարուհիները իրենք են այսպես ասեմ հիմնական շարժի դուշը նաև և ես ուղղակի ձեզ եմ խնդրում նաև որ այս ամեն ինչը կոնսոլիդացնել միասին ուղղակի գիտեք ինչ եկեք այս բանը այս պատը քանդենք փորձենք ծմաների գործերը վերանայել և մի քանի գործ գուցե մենք կարողանանք հաջողության հասնել ուղղակի խնդրանք բոլորին որ սա առաջին քննարկումն էր հետագայում ուղղակի միասին այս գործով շարունակենք աշխատել եթե համաձայն ենք Չնայած ավարտում ենք 2006 թվականին Ադրբեջանը